փոփոխություններ, որոնց կարող եք հավատալ։ Սա Միացյալ Հայաստան կուսակցության կարգախոսներից մեկն է, որին իրոք հավատում են շատերը՝ համակիրներ, կուսակցության անդամներ, ովքեր համախմբվել են մեկ պետություն ունենալու գաղափարի շուրջ։ Ուր մնացին այս բռունցքները, այս միասնությունը, ինչպես կարողացան խեղճացնել այս ժողովրդին։ Գիտես ինչ ենք ասել։ Մի յաճում Հայաստան, ես էլ եմ մեր նախադար։ Կուսակցության անվանումը պատահական չէր, սա արցախցու տարիների երազանքն արտահայտող միտքն էր, որի համար պայքարի դուրս եկավ ամբողջ հայությունը, բայց արհեստական տարանջատում այսօր օգտագործելով մի քանի տասնյակ մարդիկ Արցախը դարձրել են իրենց բիզնես կենտրոնը, որի դեմ միակ պայքարողները չեն ընկրկելու։ Մեր ժողովրդի երկինը ամեն մի մարդ պետք է ոչ թե գոյատևի, այլ ապրի տիրոջ իրավունքով։ Զենք վերցնել կռվելն ավելի հեշտ է, քան թե պայքարել առօրյա կյանքում, որտեղ այդ առօրյա կյանքի պայքարելու հակառակ կողմի իշխանությունները ունեն ավելի ստոր պայքարելու ձև, ընտանիքի անդամներին, յորրորդ անձանց, որ իսկ ճակատում դու ես քո ծշնամին։ Արցախցին այսօր դուրս է եկել թմբիրից ու արդարություն է պահանջում։ Դուք պարանոյ մարդ եք, չկատեմ ասողը։ Մինա, մեր սար Ղարաբաղի ժողովրդը, մեր հայ ազգի նպատակը միացումն է, առաջ է երթին։ Միացյալ Հայաստան կուսակցությունն ընդամենը 1.5 տարեկան է, բայց հասցրել է հասունանալ ու պատրաստ է դիմակայել քաղաքական դաշտի բոլոր մարտահրավերներին։ Պատմական խզվածքը, որ անարդարացիորեն 88-ի հզոր շարժումից անարդարացիորեն կտրվեց եւ դարձվեց անկախություն, վերանայենք եւ վերականգնենք եւ վերամիավորվենք Մայր Հայաստանին։ Միացյալ Հայաստան, մեկ այլ կարծիք չպետք է լինի, սա կուսակցաշինության առաջին նախապայմանն էր, որը եկավ քաղաքական դաշտ արմատական փոփոխություններ մտցնելու տարիներ շարունակ անկախության թատրոնի սցենարում։ Ընկեր Պարզունակ դիվանագետի, ինչու եք խախտում մեր ժողովրդին։ ՄԱԿ-ի օրենքներով, որպեսզի երկիրը կոչվի ճանաչված, պետք է նրան ճանաչի 97 պետություն։ Հիմա իմ այս մտքի վրա խնդացող քաղաքացիներին հարց եմ տալիս։ Երբ կճանաչի մեզ 97 պետություն, 30 տարի անցավ, ով ճանաչեց մեզ։ Եթե նույնիսկ 50 տարի հետո 20 պետություն մեզ ճանաչեց, սա ի՞նչ է տալիս մեզ։ Ոչինչ չի տալիս։ Ուրեմն այս բացառվում է այս ճանապարհը, որ մեզ ճանաչեն, հետո մենք միանանք։ Մարդը կասում է, որ ճանաչին, ոչ թե միանանք։ Էս է մի ուրիշ կատաստրոֆա։ Արաբական երկրներն էլ այսպես մասնատել։ Ասեն դե ոչինչ, 2-3 պետություն հետո կմիանանք։ Հետո դարձան 4-5-10-ը, մեր բարբարով ասած բոլորն իրար հետ առնատար։ Մենք հենց այդպես դառնանք, երբ հայկական պատմության մեջ եղել են 2-3-4-5-6 թակավորություններ, բոլորը առանձին-առանձին ինչ են եղել։ Ամեն մեկը իր գուբերնը վերցրել է, ծովիստով Հայաստանը, ես եմ կապել ստեղ, ընդեղ ու վերջում ինչ եմ անաս, միայց փոքր, ես կամին կտոր, կարտեզում չի էլ երևում։ Ես պարակտվածություն ընդհանուր մեր ժողովրդի մեզ չեմ տեսնում։ Ես պարակտման քանդակողներ տեսնեմ պատվեր կատարող տեղական տականքների մեջ։ Իհարկե կան մարդիկ, որոնց ձեր չի տալիս այդ միացումը, դա էլ բխում է իրենց անձնական շահերից։ Արցախյան շարժման գաղափարը, արտահայտիչը, այսօրվա արտահայտիչը, գրողը, այսօր հանդես է գալիս այս կուսակցությունը։ Եվ մեր կուսակցությունը կոչված է այդ միացումը վերջնականացնելու։ Այս պահին ստացվում է, որ միայն Միացյալ Հայաստան կուսակցությունն է, որ հստակորեն փորձում է համապատասխանել միացման իրավական հայեցակարգի պահանջներին և ինքն էլ հանդես է գալիս այդ նպատակով։ Հայաստանից անջատված ցանկացած հայկական տարածք ենթակա է վաղ թե ուշ, ենթակա է այլ երկրի ենթակայության տակ գտնվելուն։ Միացյալ Հայաստան դա մեր բոլորի երազանքն է, իմ սրտում միացումը երբեք չի դադարի ապրել այդ գաղափարը։ 80-ական թվականներին, 90-ական թվականներին, թեկուզ 16 թվականներին մենք նկատել ենք, մենք չենք տեսել Հայաստան ու Արցախի տարբերությունը։ Ինչպես գոյամարտը սկսվել է միացում գոչելով, միացում, Միացյալ Հայաստանի հենց այդ գաղափարը պետք է իրականացվի։ Կուսակցության գաղափարակիցներից Արցախի ընտրությունների նախագահի թեկնածու ընտրվեց Վահան Բադասյանը, ում համար հայրենիքը բացատրություն չունի, դա զգացողություն է ու ապրելակերպ։ Միթե այս
երկու տասնյակ մարդկանց համար ենք մենք կռվել։ Միթե այս խմբի, այս իշխանական հանցախմբի համար ենք մենք կռվել։ Ոչ։ Մենք կռվել ենք, որպեսզի մենք այստեղ ապրենք ազատ, մենք կռվել ենք ընդհանուր Միացյալ Հայաստանի համար, մենք կռվել ենք, որպեսզի միացումը լինի Հայաստանի հետ, դրանից է սկսվել մեր կոնֆլիկտը։ Շատ ժամանակ բարձրագույն կրթություն ունեցող մարդկանց հետ փոխանակ վեր ուծենք, հասկանանք, որ այ կոնկրետ կա այս մարդիկ, մենք հիանալի հնարավորություն ունենք այդ մարդկանց բոլորին ճանաչում ենք անձնական, այնուհետև պետքա վեր ուծենք ինչ խնդիրներ ունենք, նոր որոշում կայացեք, այս խնդիրներից սրանցից ով ավելի լավագույն ձևի կլուծի այդ հարցը։ Կուսակցաշինությունը լոկ միջոց էր քաղաքական դաշտում որպես ուժ ներկայանալու համար, ու այդ ուժը Արցախյան շարժման ակունքներում կանգնած հայրենանվեր մարդիկ են։ Ռիտա Գևորգյան, Վաչագան Զաքարյան, Գրիշա Հայրապետյան, էլի անուններ, ովքեր շարժման առաջամարտիկներն էին, ու Արթուր Մկրտչյանի հետ անցան ամենադժվար խորթուբորդերը։ Արթուր Մկրտչյանը միանշանակ շարժման լիդերներից էր, Իգոր Մուրադյանը, Էմիլ Աբրամյանը հադրութի մեր լիդերներն էին, ունեին հատուկ մտածելակերպ, ազգային մտածելակերպ, ժամանակից միգուցե ավելի շատ առաջ էին անցել, միգուցե հենց այդ պատճառը, որ պիտի չեն ներում նման մարդիկ։ Թռուցիկները, որ տարածում ենք, միլիցայությունից սկականից վախենում ենք, էլ ամեն անգամ ասում ենք կգա մեզ, կբռնեն, կտանեն հալածանքները, բայց էլի շարունակում ենք մեր աշխատանքը տանելը։ Արթուր Մկրտչյանին լրացնելով շատերին թվում էր, թե կարող են լրացնել մի ողջ ժողովրդի, բայց ինչպես միշտ արդարությունը հաղթանակեց։ Նրանք այսօր Միացյալ Հայաստան կուսակցության կողքին են Վահան Բադասյանի առաջնորդությամբ։ Դեֆակտո միացած ենք, մնում է միայն մեզ մասնակցել Հայաստանի համապետական ընտրություններին, եւ Հայաստանի նորընտիր վարչապետը 23 թվականին այստեղ արդեն նշանակի մարզ պետ, եւ այսպիսով միացման գործընթացը ավարտվի։ Հաջորդ մեր հիմնական շեշտադրումը արդարության վերականգնումն է, որի հետևանքով նորից կրկնում ենք, պետք է պետության և ժողովրդի սեփականությունը հետ վերադարձնել ժողովրդին։ Սա դասակարգային պայքար է ծայր աստիճան աղքատացած ժողովրդի և ծայր աստիճան հարստացած մի 20-30 հոգու միջև, որոնք իրենց համարում են երկրի տերերը։ Ադելա Աղաջանյան, Ռիտա Գևորգյան, Ռուզաննա Մխիթարյան, Աննա Գևորգյան, մտավորական ու պայքարող կանայք, ովքեր իրենց նախաձեռնությամբ հանդես եկան, տեսնելով Արցախում տիրող տարիների անարդարությունը, այլևս քաղաքական դաշտում ասելիք ունեն։ Մենք կուսակցությունը կազմավորում էինք, ես հիմնադիր անդամներից միակ ինն եմ, բայց այսօր ես ուրախությամբ նշում եմ, որ մեր շարքերում կան 3 տասնյակից ավելի կանայք։ Հայաստան, երբ եղավ այդ իմ քայլականները, ես մեծ ոգևորություն ապրեցի, ասացի, միչև այն շատ հուսահատված ենք էլ այդ 30 տարիների ընթացքում, ափսոսանքով հուսահատված, բայց մի կայծ կար էլի, որ ես գիտեի, որ հայ ժողովուրդը երբեք թույլ չտա էլի այսքան անարդարություններ, ոչ հայկական ձեռագիրեր։ Կապված Հայաստանի Թավշյա հեղափոխության հետ, սկսել են ինքնուրույն կարծիք արտահայտել, ինչը սպանված է եղել այստեղ մարդկանց մեջ։ Երբեք չկորցնելով մարդկային որակներն ու զինվորականին վայել կեցվածքը, Պայեստազորի փոխգնդապետ, Մարտական Խաչի կրկնակի ասպետ Արթուր Հովսեփյանն էլ ստիպված էր մտնել քաղաքական դաշտ։ Արցախն վայել չ։ Արցախում պիտի լինի ամեն ինչ բարոյական պիտի լինի։ Կուսակցականները լոկ գրանցված անդամներ չեն, ինչպես ընդունված է, այլ նրանց միավորող ամենամեծ ու կարևոր գործոնը հավատն այն առաջնորդի նկատմամբ, ով երբեք չի կեղծում սեփական խոսքը, վստահ իր որոշումներում սկզբունքային ու հաստատակամ։ Ես ձեզ տեղյակ եմ պահալ, չարի վերջի ագրավի նման, վեր աղվեսը կացեմ շոնել, վեր ծառը կտրեմ։ Ես ճանաչում էի, այսպես ասած, համացանցային տիրույթից և տարբեր մարդկանց բերանացի արտահայտած մտքերից, որ Վահան Բադասյանը և նվիրված հայորդի է, և պատերազմի թոհու պոհով անցած փորձառու և նվիրյալ հրամանատար, և բացի այդ ես տեսնում եմ, որ Վահան Բադասյանը հստակ ու վճռական քննադատում էր ոչ միայն իշխանություններին, այլ նաև այն մարդկանց, ովքեր որ պատերազմում իրենց այս կամ այն չափ ունեցած ավանդը իրենք շահարկում էին քաղաքական դիվիդենդներ կամ քաղաքական ասպարեզում
որոշ հանցագործություններ իրականացնելու մանդատ ունենալու տեսանկյունից։ Ես Բադասյանին հերակա է ճանաչում եւ երբ պատգամավոր էր, միակ մարդ տեսնում է, էլի դե ես հադրություններին որ ծանոթ էի իրանք ինչ տղաներ, հետո ոգևորված էի, որ գոնե կան էլի այդ մարդիկ կան, որոնք կպայքարեն, որ ինքը ազատ խոսում էր, քննադատում էր իշխանություններին իրանց սխալների համար։ Բայց վճռական պահը, որ ես կանգնել եմ իր կողքին, դա բացառապես գաղափարի մասով է, որ Վահան Բադասյան այն մարդներ, ով հստակ միացման գաղափարը առաջ է տանում։ 18 թվականի հեղափոխության ժամանակի մասնակցությունից հետո գտա այն թևը, այն քաղաքական թևը, որ այսօր կոչվում է Միացյալ Հայաստան կուսակցություն, եւ իրանց հետ սկսեցի համագործակցել։ Ես միշտ այն համոզմանն եմ եղել, այսօր նույն համոզմանն եմ, որ ազգի համար ճակատագրական գործ ի վիճակ են անալ միայն անհատները։ Կոչ եմ անում բոլորին, հայ ժողովրդին, արցախաբնակ հայությանը, որպեսզի լինեն Միացյալ Հայաստանի կողքին եւ նրա նախագահի տեխնացու Վահան Բադասյանի կողքին։ Վահան Բադասյանին ճանաչում եմ անձամբ, դեռևս Արցախյան ազատագրական պայքարի տարիներից, ու նաեւ տեսել եմ, համոզվել եմ նաեւ ապելյան գործողությունների ժամանակ, իր պատրաստականությունները հայտնել ու պատրաստ է ամենքայլ նվիրված հայրենասեր ազնվորություն է, մարդական խաչով է պարգևատրված, ու նրա ունի կարողությունը անձնակազմին իր հետևից տանելու։ Մեր ընտրությունը կատարենք, որպեսզի մեր արտաքին թշնամին նենգա խելք հավաքեն սաղը։ Մոս պետքա մահապարտ մի զինվոր, որ պարտություն չի տասնում, ոչ հրազնային պատերազմի տասնում, եվ ոչ քաղաքական պատերազմի տասնում։ Ես լի վստահում եմ Կեր Բադասյանին, բայց Կեր Բադասյանը մենակ ոչնչանալ չի կարող։ Հիմնական որոշումը ժողովրդի որոշումն է։ Սկսած են առաջի պահից, կարծում եմ մինչև հիմա Վահան ունեցել է այդ քաջությունը, կարողացել է գիտակցել է եւ ճիշտ ուղությամ պայքարում է մեր ապագայի համար։ Ես վստահ եմ, որ Վահան ունի այդ ընդունակությունը, այդ ազնվությունը, ու մեկ տարի չի, որ այս պայքարը ես Վահանի կողմն եմ, եւ վստահ եմ, որ դա կլինի իմ իհարկե իմ տեսակետն է, դա կլինի լավագույն ընտրությունը։ Մեր օրերում պայքարն ավելի բարդ է, նշում են զրուցակիցները, սակայն հուսախապ լինելն ու հանձնվելը այլևս պարտություն է, որին սպասում են ոչ միայն արտաքին ուժերը, այլ ներսում այն քաղաքական բուրգը, որը ջանքեր չի գործադրում, մի քանի դրամով առնել երիտասարդների արժանապատվությունն ու հայրենիքը։ Պետք է չփախչենք, պետք է մնանք, որը բավականին դժվար է, եւ պետք է նաեւ չծախվենք, չխաբվենք, որովհետեւ այդ վճռական պայքարն է, որ հանգեցնելու է արդարության վերականգնման ոչ միայն իմ անձնական մասով, այլ առհասարակ։ Մի հայտնի ասացված կա, երբ ասում է, որ ժողովուրդը արժանի է իր ղեկավարին, եւ այս ընտրություններով արցախցին պետք է ապացուցի, որ ինքը արժանի է ամենալավի։ Արցախցին այլևս մենակ չէ, նա ունի ընկեր, հավատարիմ Անդավաճան, որին վստահել է հարկավոր հայրենիքի ու երեխաների ապագան։ Նա մասնակիտությամբ շինարար է, բայց հմուտ է բոլոր բնագավառներում, ու հայրենիքի պաշտպան ոչ միայն մարտի դաշտում, այլ քաղաքական մարտահրավերներին ամենազինված քաղաքական գործիչն է։ Անարդարությունները չհանդուրժելով նա հեռացավ այն մարդկանցից, ովքեր հայրենիքը շատ էժան գնահատեցին։ Սա միայն ուժեղ մարդու առանձնահատկությունն է, ով պարզապես ապրեցնող է ու սրտացավ։ Պայքարող մարդու տեսակ է, արժևորել գիտի մարդուն ու նրա աշխատանքը, հարգանք ունի հողագործի, երկու պատերազմ տեսած մոր ու նոր-նոր կյանք մտնող երիտասարդի նկատմամբ։